Սիրիայի ընդդիմության ներկայացուցիչները տեղեկացնում են, որ անվտանգության ուժեր արցունքաբեր գազ են կիրառել Հոմս քաղաքում փողոցներ ելած հազարավոր ցուցարարների դեմ, երբ այստեղ է գտնվում Արաբական լիգայի դիտորդ խումբը, տեղում զննելու այլախոհության դեմ նախագահ Ասադի կողմից իրականացվող գործողությունները։ Երկու շաբթի օրը Սիրիա ժամանեցին 50 դիտորդներ և Արաբական լիգայի 10 այլ պաշտոնյաներ, պարզելու համար, թե ինչպես են Սիրիայի իշխանությունները կատարում անվտանգության ուժեր այս քաղաքից հետ քաշելու, քաղաքական բանտարկյալներին ազատ արձակելու և բռնությունները դադարեցնելու շուրջ տրված խոստումները։ Սիրիայի պետական լրատվամիջոցները հաղորդում են, թե դիտորդները արդեն կազմել են առաջին օրվա մասին զեկույցը, սակայն դեռևս չեն ներկայացրել որևէ մանրամասնություն։ Իրանը պարսից ծոցում շարունակում է ծովային զորավարժանքը, ռազմախաղերը, որոնք սկսվել են անցած շաբաթ օրը, տևելու են 10 օր։ Վարժությունները անցենկացվում ծովային նեղ հատվածում, որտեղից նավթատար նավերի միջոցով առաքվում է աշխարհի նավթի 1/3-ը։ Իրանի այս զորախաղերը անցենկացվում այն ժամանակ հատվածում, երբ գնալով ուժգնանում է այս երկրի միջուկային ծրագրի նկատմամբ միջազգային համայնքի քննադատությունը։ Իրանի լրատվամիջոցները հաղորդում են, թե ծովային ուժերը պաշտպանական ականներ են տեղադրել ծովում, թույլ չտալու համար թշնամական նավերի մուտքը դեպի Իրանի ջրային սահման։ Իրաքի քաղաքական այն դաշինքը, որը ղեկավարում է հակաամերիկյան շիա մահմեդական հոգևորական Մուգդաթալ Սադրը, կոչ է անում ցրել երկրի խորհրդարանը և հրավիրել վաղաժամ ընտրություններ։ Սա մի կոչ է, որը շատերի կարծիքով կարող է նորից հրահրել ցեղային և խմբային բախումներ։ Լարվածությունն Իրաքում հատկապես թեժացավ այնից հետո, երբ երկրի վարչապետ Նուրի Ալ-Մալիքին հրահանգեց ձերբակալել Սուննի փոխնախագահ Թարեկ Ալ-Հաշեմիին, նրան մեղադրելով մարդասպան խմբավորումներ ղեկավարելու մեջ։ ԱՄՆ-ում քննարկում են բուժում ստանալու նպատակով ԱՄՆ մուտք գործելու մասին Եմենի նախագահ Ալի Աբդուլլա Սալեհի դիմումը։ Հիշեցնենք, որ Սալեհը մարմնական վնասվածքներ էր ստացել նախագահական պալատի վրա հունիս ամսին կատարված հարձակման արդյունքում։ Նրան կհանգեցնելու համար սկսված ցույցի ալիքի տակ Սալեհը անցյալ ամիս համաձայնվեց ավարտել 33-ամյա իր կառավարումը, սակայն ցույցերը այստեղ շարունակվում են, պահանջելով, որ նա զրկվի անձեռնմխելիությունից և ցուցարարների սպանության համար կանգնի արդարադատության առջև։ Երեքշաբթի օրը շարունակում էր փակ մնալ ԱՄՆ-ի անվտանգության հարցերով Stratfor ընկերության ինտերնետային էջը, որը ինտերնետային հարցակման էր ենթարկվել Anonymous, թարգմանաբար անանուն անվանումը կրող մի խմբի կողմից։ Համակարգչահեններն ինտերնետում ուղերձ են գրել այն մասին, որ իրենք ընկերությունից հափշտակել են էլեկտրոնային հազարավոր հասցեներ և պարտակարտերի տեղեկություններ, նպատակ ունենալով 1 միլիոն դոլար նվիրաբերել բարեգործության համար։ Stratfor-ը իր հաղորդակցական էջը այժմ օգտագործում է Facebook-ի միջոցով։